Так не вац ганзера, спасумен кез аджалабетум. Айцелир аджалабет кетеем, стацир кыркынаки шат баналинеш, бацир арыхтвацаин аркхера, евшаир ансахманапак мрцанакнеш. Аджалабет кетеем, мишт стацир авелин. Ինչորի մաստով կտուր օրը, որի արգիրականում դշտական ուրախության օրը եղել։ Զանից 60 տարի առաջ Արացան դաշտի փոքրիկ գյուղում ծնվել է իմ հրաշք մանուկ։ Հրաշք մանուկ, որը անունը եղել է Վասիլ։ Բայց հրաշք մանուկը հոյակապ հայկական ընտանիքում ստացել է իսկապես հայացի ցուցում։ Եվ իհարկե, եթե եղել է Կենստանը, կտեսնեք, որ ամեն օր իր պատմությունից տեսել է իր երազումը։ Հրաշք Մանուկը մեր 20-րդ դարի վերջի և 21-րդ դարի հսկաներից մեկ, Սպարապետ Բազենյան Սարգսյան։ Այսօր տոնում ենք իր ծննդյան 60 ամյակը, 10 տարի հետո տոնում ենք 70, հետո 80, հետո 90, 100 ամյակը, բայց միշտ կմնար 740 տարեկան միշտ Բազենյան Սարգսյան։ Մեր հսկային հսկաներից մեկի դեմ իր ոչ պան ճանաչելը, մենք լավ ենք եղել բազմաթիվ։ Այո, իհարկե կա, ես վստահ եմ, վստահ եմ։ Ես կարծում եմ, հոկտեմբերի 27-ը հսկայական ողջունում է ազգային պատմության մեջ և համապատասխան ազգանի գնահատականը պետք է ստանա պատմական գնահատականը։ Շնորհավորում եմ ձեզ, Վազգեն Սարգսյանի ծննդյան օրվա արդի։ Ինչպես ասեցի, Վազգեն Սարգսյանը մեր ազգային պատմության, հարյուրամյակների, հազարամյակների պատմության մեջ հսկաներից մեկն է։ Շնորհավորություն։